Ստեղ հետաքրքիր բան կա WeChat-ի մեջ, մտնում ես կինոթատրոնների կոնկրետ հատվածն ես մտնում, ցույց ա տալի մոտակա կինոթատրոնները, այնտեղ տարածությունը ցույց ա տալի, էլի, քանի մետրից, քանի կիլոմետր, որը որտեղ է։ Ամենամոտիկը մեր հյուրանոցին ֆիքսեցի, իրա հասցեն տենց copy արեցի, դրեցի Didi-ն, տեղական Ջիջի, այն չէ հայկա Հայաստանում ոնց է, Յուքոմ ասենք տաքսին, էլի։ Տենց տեղական տաքսի կա։ Didi եկանք, հասանք, ոնց որ մի հատ заброшка լինի, էս ինչ վիճակ կա։ Հուսով եմ աշխատող է, հուսով եմ մեջը կա, որտեղ ֆիլմերը կային։ Տոմսերը վաճառվում էին։ Ուզում ենք Զուտոպիան նայենք, այսօր մեր վերջի օրն է, վաղը արդեն մեկնում ենք այդ տուն։ Գնանք տեսնենք, եթե մոլը հետաքրքիր լինի, ձեզ էլ ցույց կտանք, բայց ոնց որ ոչ մի բան չի գործում։ Հուսով եմ կինոթատրոնն է գործում գոնե։ Արա, սա քանդած, լույսերը քանդած։ Ոչ մարդ կա, ոչ բան, 20 յուան էլ փող տվեցի, եկանք ստե տաքսին։ Բա մենք ստեղ կինոթեատր ոնց գտնենք։ Բայց ցույց էր տալի, տոմս կար։ Էս սրանք էլ են մեր պես աչքից եկել։ Заброшка է, բայց աշխատում է ոնց որ կինոթատրոնը։ Էս էլ պետքա մենք մեր խոդով ելնենք։ Բարձրանանք, տենանք, ասին երրորդ հարկում է։ Այ սենց բան չէի տեսել, հետաքրքիր է։ Ու մեջը նայում եմ ժող, հələ 3 հատ տոմս էլ գնաց է։ 3 հոգի էլ մեր հետ կինոն նայելու է։ Հետո էսի երկու մի հատ է ելնենք երևի։ Այ քեզ էքստրիմ, սենց էքստրիմ հանգիստ ունեցել եք երբևիցե։ Այ ախպեր, ստե տենց բան չի կարա լինի։ Լրիվ լքված մոլ ա։ Հետո գոնե մի հատ ցուցանակ բան լինի ցույց տա։ Օ, ձեներ ա գալի։ Այս շարժ կա ստե։ Էսա։ Ահա։ Այ մի ժամ ինչ ենք անելու։ Արա, սենց լիֆտ տեսել եք։ Նստում ա։ Այս ինչ լիֆտ ա, այս ինչ, այ քեզ եպոն։ Հələ լույս ընկնի ցույց տամ։ Աներով, օ, սենց բան չէինք տեսել։ Վերջը տոմսը գնեցինք, ժամ ու կես ունենք, մենք չենք նախաճաշել, բայց ժամը արդեն 1-ն ա։ Ասեցին այստեղ մոտակայքում 150 մետրի վրա գնթեչի կա, գնթեչին դա KFC-ն ա։ Երեկ կովիդից հետո ասեցին։ Կովիդից բայց քանի տարի արդեն անցել ա, չի վերականգնվել։ Դե մարդ մուր չի գալի, երևի սենց բարի ա գնաց, հնարավոր ա, հələ գետինը նայեք։ Տեսքը լրիվ լքված էր, էս բույսերը, բալի, գեղեցիկ, այնտեղ էինք զարմանում, ստեղ էլ ամեն քայլափոխին կան։ Էս են։ Այս բույսից ոնց տանենք, այնտեղ վաճառքի կային, հանդիպել են ձեզ։ Հաստատ։ Հենց չէ, Անշանում։ Շատ գեղեցիկ է։ 38 յուան է, ի՞նչն է էժան։ Դուրյանը ստեղ է աճում։ Մեր մոտ Անշանում ավելի էժան է, քան ստե։ 3 անգամ ավել է։ Դե այնտեղ միջին գինը, ասենք, 15-ից 20-ն է, բայց լինում է, օրեր են լինում, որ էժան են, ինչ-որ մեծ պարտիա է գալի, բան, թարմ-թարմ էժան վաճառում են։ Այստեղ իրա դուրյանի երկիրն է, 38 յուան կես կիլոն։ Խոսքի տուրիստական տեղ չի, այստեղ գոնե տեղացիների համար պիտի լինեին, չէ՞, գները։ Չէ, լրիվ գժանոց է, ժող, ես ձեզ Մինչև վերջ անպայման մնացեք, ես ձեզ լրիվ օբյեկտիվ կարծիքս կասեմ այս տեղի մասին, արժե այստեղ գալ, եթե ուզում եք, թե չարժե։ Լքված է։ Արաքիս չի, պնդուկով է։ Հա, պնդուկի, պնդուկի։ Համով է, ռո, վերջապես գտանք, ամենտեղ նկարը կար գեղեցիկ, բայց չկար, որտեղ հարցնում ենք չոկոլի պինցիլին, բան էլի, շոկոլադե պաղպաղակ։ You laid it all out beautifully. I framed Lionheart. I can frame you too. It's my word against. Ֆիլմը նայեցինք, բայց ֆիլմը հեչ։ Ստեղ այս կոմպլեքսը լրիվ լքված կոմպլեքս է, երևում է, բայց հələ նայեք ինչ տեսարաններ ա բացվում։ Չգիտեմ, տեսախցիկը փոխանցում է, բայց լրիվ ոնց որ այն խաղերի մեջի, որ խաղն էր ասում էի, GTA-ի մեջի, լրիվ բանի նման, ինչ որ Մեքսիկայի կինոների մեջի, թե այն շուտեր խաղերը, որ կրակում եք, այ այդտենց վիճակ է։ Մի կողմից ափսոս է, այս եկա ահռելի կառույցը սարքել են, հələ ինչ լքված տեսք ունի, էլի սա քանդված։ Դե էլ բնությունը նենց է, այս արևադարձային տեղերում ընդհանրապես մի տուն եթե չխնամես, մի տարի հետո կարող է բնությունը ընդհանրապես կուլ տա, էլի վերցնի։ Ու ստե էլ այդ վիճակն է։ Այս ամբողջ կոմպլեքսի մեջ միայն կինոթատրոնն է աշխատում, լի ինչ մեծ։ Տեղը լավը չի, դրա համար այստեղ երևի այս կողմերը, որ տուրիստություն չի գալիս, զբոսաշրջիկները հիմնականում այն կողմերը բանի, ծովափի մոտերքն են։ Տենց լքված, բայց կինոյում լիքը մարդ կար։ Դահլիճը լցված էր մի 20%-ով։ Հա, մեկ էլ են Lost կինոյի մեջի տեսարանները ոնց որ լինեն բնության։ Այսպիսի բաներ։ Երեկոյան միտե գնանք ընթրենք։ Այս այստեղ ենք, այ այս ամենաներքևի հարավային մասը։ Սա Հայնան կղզին է, իսկ մենք այստեղ ենք մնում։ Ստե Անշանն է։ Առաջ ստեղ էինք, Սուժոյում էինք։ Ինչ էլ գոլդ համարներ ալնդե։ Լյո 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 նա, լյո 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 լյո։ Տեղի հայնանական խոհանոցն է, նոր-նոր սկսում են բերել, էլի, տեսակները։ Սա հավն է տեղական։ Ժելեյա նման սոուսի մեջ է պատրաստած ու այս սոուսի մեջ թաթախում ուտում ենք։ Սա ծովախեցգետնով բլիթներ են ինչ-որ, փքա բլիթներ են։ Խրխրտան խոզն է աշիով, խրխրտան աշիով։ Հələ փորձենք համից գաղափար չունեմ, ինչ որ տեղական հատուկ ձևով են պատրաստում, հենց ամբողջությամբ այդ խոչկորը խորովում են, էլի։ Հատ են հենց արարողությունով բերում են, չհասցրեցի տեսախցիկը հանեմ։ Խրխրտան է, բայց ոչ մի յուրահատուկ բան։ Յուրահատուկը երևի մենակ գինն էր։ 10,000 դրամ էսքան։ Շատ նուրբ, փափուկ համ ունի։ Ես ճիշտ ասած, ընդ որ խորովում էին, տեսա, ես գիտեի, էր խորովածի համը կլինի, էլի մեջը։ Տեսքը շատ ուժեղ է։ Այս գույնի լը պատկերացրեք կաշի։ Բայց շատ նուրբ, ինչ որ նենց խորովածի համ ունի։ Էսը կիլոյով ես գնում։ Փաստորեն ստե երևի Չինաստանում գիտեմ, բայց Հայնանում չգիտենք, ամել արալում են ակրեն։ Ես ձեզ մի գաղտնիք ասեմ, էսի հայերեն անվանումը չգտա, էս քլեմ անգլերեն կոչվում է, բաբուշ կեքը։ Սրանք պատրաստելուց առաջ պարտադիր իրանց պետք է որոշ ժամանակ պահեք աղա ջրի մեջ, որ ինքը իրա մեջից քարերը դուրս տա։ Քարերը հանում քմա դուրս, էլի մեջը մանր քարեր ունեն։ Հիմա ստե Հայնանում էս արդեն երկրորդը, երրորդ անգամ ա ուտում ենք, մեջի քարերը չեն մաքրում։ Տհաճ է, էլի, ատամի տակ ընկնում է, դրա համար եթե հանկարծ պատրաստելու լինեք այս սրանք, պարտադիր դրեք մի ժամով, թե կես ժամով աղը ջրի մեջ, թող ինքը մաքրի, հետո նոր արդեն եփեք։ Այսի ես չէի սպասում, որ այսքան մեծ կլինի։ Արքայախնձորով բրինձով փլավ։ Սա տապակած բրինձ է, հասարակ բրինձ չի։ Չինական տապակած բրինձը շատ համեղ բան է։ 没有牛奶，我不能牛奶。不知道，你说。 你把碗放在哎，对，把碗放嘴边，把碗放嘴边。 对，等一下我们边到里面哦，这两个喊谁？放里面。来到我们山庄来，这里就是你的家。 耶稣到你身旁，鸟儿为你歌唱。嘿，本格雷呀，本格雷，本格雷呀，本格雷，克拉扎贝萨兰丘，我们永远是朋友。嘿。 谢谢。 Ուտես Ռոբին որթ են առաջարկում։ 是什么？ 纽崔森听得懂吗？ Different insects. Ah, Insects. Different. You can have a try. Just one little. 谢谢。 Yeah. If you like, you can buy some. Ուզում ես փորձեն, տալիս է։ Հələ վեկալ մի հատ փորձի։ Okay, I try, I try. Yeah. Միլքը փորձես։ Ուտում ես, Ռոբ, ես էլ եմ ուտում։ Հա։ Գնա, давай, հա, կուտեմ։ Եթե ուտես, ես էլ կուտեմ։ No kidding. Yeah, really tasty. Oh. Համով ա։ Ես էլ եմ ուտում դες, հա։ Like it? Oh, yes. 59是吧？ 哎，这个哎，好吃。Լավ, թամ համով էր, բայց I will buy, I will buy. Thank you. Մի հատ սրանից ուտեք։ 这个三个的是 Այսօր նորություն կա, հələ նայ, թամ։ 包个糖进来来。 Ինչքան էր ուտում այստեղ։ Ռոբ, հələ նայ, ժուկետ կա։ Փաստորեն այս որդերից էլ կերանք։ 这个一个可以吗？ Մնաց էս չակուրտակից ուտենք, լավ, մյուս անգամ։ 辣可以。辣，有有有。谢谢。Ռոբերտ։ Միլ, դու ես սկսում, մենք կերանք։ Սրանք հələ նայ ոնց են խեղդում, Միլա։ Կեր, օրո Ռոբերտ, էս ինչ է անում։ Այդ յանում ինչ։ Մի հատ կերա, հա։ Ռոբերտը հերոս է, Միլ։ Զոոպարկի։ Խեղդեք։ Կամ դու ես հաջորդը։ Էդ էլ բայ գլուխում ես թողել։ Լեջիս տառը։ Տառական։ Համեմունք ա դե։ Արա, մենք լրիվ բան ենք եղել, իմ արև, լրիվ վայրենի ենք դառել, էս ինչ ա։ Հեչ ոնց որ Համո։ Չէ, մի տեսակ։ Գագուլին ենք տալի։ Մյուս անգամ բերեմ ժարիկ կանես։ 你好。这个新鲜的， 新鲜的，刚刚才切的，我都没有时间。 新的可以吗？ 我帮你切。 Ջող, էս մանր անանասները շատ համով են փաստորեն։ Ոնց որ շաքար լինի, քաղցր։ Մեկ էլ մարակույա, եթե ուտում եք, այս կանաչ մարակույաները քաղցր են։ Մարակույա։ Maracuya. Մարակույա. 百香果。 百香果，对了， 帅哥。 可以，可以，有。 帅哥。 谢谢，谢谢。 帅哥。 Էն ինչ ա մրջյուն, հա, 谢谢։ Հա, վրից հանիկ էր մրջյունը։ Արա նոր որթ էիր ուտում, հիմա էլ մրջյունից ես զզվում, պա։ Մրջյունը էդպես սարկած։ Երեկ կարիճ էր ուտում, այսօր որթ ա ուտում, այս մրջյունից ա զզվում։ Մի հատ արա։ 3, 4։ Վերջ։ Լավ, արա, շատ արի, արի։ Հələ։ Հələ դրան։ All right, good evening, ladies and gentlemen. You're very welcome once again. We call this Husband Reloaded. Singer, and maybe you want to sing some songs, you are very welcome to sing. I don't want to sing. I have a question. Do you have any Armenian songs? No. Nah. You are Armenian? Yes. Are you for real? Just like Kim Kardashian? Yes. Kim Kardashian. Really? Yes. Yeah, man, yeah. That's Where are why you you from? People look so beautiful and handsome. Oh. Thank you. That I don't wanna lose you, that I don't wanna use you, just to have somebody by my side. And I don't wanna Որ երեսս ոնց ա վառվել։ Այսօր էլի եկանք էս մեր նույն տեղը, որտեվ էս տղեն, որը որ մեզ էս հա սպասարկում ա, մեր ուտեստը պատրաստում ա, մեր զեմլյակն ա, ինքն էլ ա հյուսիսից։ Ուրեմն սա տապակած բրինձն ա արքայախնձորով ու ծովամթերքով։ Տեղական խոհանոցի երևի գանձն ա, ամենահամով ուտեստներից մեկն ա։ Զգույշ սոկը չթափվի։ Իմացաք, նայեք Google-ով։ Հեսա նայենք ուստրիցա հայերեն ոնց կլինի ու հետո անցնենք ուտելուն։ Այսօրվանները մեծ է։ Էսի կծուներն են, հա։ Ոստրե էր կարծեմ, ոստրե։ Հələ չի բացել, բայց ոստրե է։ Կարծեմ ոստրե է։ Էս դեբիլությունը հələ ինչ ա գալի։ Սա հյուսիսային, հյուսիսարևելյան խոհանոցից է, որտեղ որ մենք ենք բնակվում։ Ու մեր մոտ շատ կա։ Էնպես որ սա մերն ա, սա էլ հայնանինն ա։ Մենք ուտենք, հետո վերջում մրգերը ձեզ կներկայացնենք։ Թող եկեք սրանից սկսենք։ Սա ես գիտեի, ամենտեղ տեսնում ենք, ես գիտեի պիտայա է, պիտախայա, դեղին։ Բայց ուրիշ անուն ասեց չինարեն, չեմ հիշում։ Այս կորիզները որ երևում են, փափուկ են, էլի, հնարավոր ա ուտել իրար հետ։ Ես հենց մի հատ փորձեմ ձեզ ասեմ, նկարագրեմ։ Համով ա։ Հա, պիտախայա ա, հաստատ պիտայա ա։ Dragon fruit ա, dragon fruit-ի համն ա։ Սրանից ալիքում ունեմ, էլի ամեն քայլափոխին ստեղ կա։ Մենք այնտեղ Անշանում կերել ենք, մեծ էին նրանք։ Շատ համով ա էսի։ Ալիքիս հին շորսերը որ նայեք, այնտեղ կա 100%։ Ռոբը իր հավանությունը տվեց։ Այս այա մեր համար լրիվ նոր, սա կոչվում ա ձվի միրգ, ձու միրգ, egg fruit։ Անգլերեն էլ են ասում egg fruit, չինարեն էլ են ասում ճիտա գուո։ Ճիտա ձուն ա, ճիտա գուո, գուոն միրգն ա, էլի, ոնց որ ձու միրգ։ Իրա հայրենիքը հաշվում ա Հարավային Ամերիկան հիմնականում, բայց գազարի, չէ, քաղցր ա։ Այս սրա մասին ա Թամարա խոսում, ասում ա գազարի համար։ Սա փորձեմ, ասում են մեջը ոնց որ ձվի դեղնուց լինի։ Օր հլստե նայ, ոնց որ ձվի դեղնուց լինի եփած։ Հլստե ժող, լրիվ դեղնուց ա եփած։ Մեջը երկու հատ կորիզ պիտի որ լինի։ Հարավային Ամերիկայում ա աճում, բայց դե էլ ա աճում, էլ էս Ասիայում, Արևելյան Ասիա։ Կիսենք տենանք, ես էլ եմ առաջի անգամ ուտում, լստե ժող։ Լրիվ ձվի դեղնուցն ա։ Դրա համար են ասում ձվի միրգ։ Անեսի գթալով խեղդի Ռոբը։ Այս շեյտարքիր ա։ Արա լրիվ դեղնուց ա, թամ։ Իմ արև լրիվ ոչ թե համը, այլ իրա այդ ոնց ա կոչվում, տեքստուրան։ Հետաքրքիր ա, չէ՞ համը։ Ինչ որ բանի նմանացնում եմ, ինչ որ ոչ թե քաղցրավենիք է, բայց ոչ թե միրգ, այլ ինչ որ սարքած քաղցրավենիք։ Թխված կամ ինչ որ թխված կեղենի նման է, տորթի։ Ու նորից Թամարը գտավ ճիշտ նմանությունը, դդումի նման է։ Ես դդում ընդհանրապես չեմ սիրում, բայց դդումի համով տեսակն է։ Հաստատ դդումի նման է։ Մեկ էլ դե վերջում սա ձեզ բոլորին քաջ ծանոթ մարակույան է։ Կարծեմ մարակույա շուտվանից Հայաստան բերում են, բայց այն որ Հայաստան են բերում, դրանք սմբուկի գույն են, բակլաժանովի են, էլի, ու մուգ են, մուգ մանուշակագույն են։ Սա դեղիններն են։ Սա մենք առաջի անգամ Ինդոնեզիայում կերանք, մեր դուրը չեկավ, մեր հյուրանոցի հենց ծառից պոկեցինք, դուրը չեկավ, անհամ էր, ստեղինները շատ համով են։ Այն որ այն սմբուկի գույնիները որ կան, նրանք շատ թթու են, լիմոնի պես թթու են, բայց իր յուրահատուկ համ ունի։ Սա այդքան թթու չի, շատ թեթև թթություն ունի, ավելի շատ քաղցր է, համով է, նույն համն է մարակույայի, բայց մի հատ բայց ունի։ Այստեղ որ գնում ենք, սենց արդեն կտրած պատրաստ որ ուտենք, էլի, այլանդակ քրտինքի հոտ է, սենց մոտիկից որ քաշ, էլի, արա քրտինքի հոտ է։ Քրտինքի հոտ։ Դու միլամ չեք սիրում, բայց ես ուտում եմ։ Ես սիրում եմ։ Հոտն է քրտինք, այն նրանից չի գալի, Մանուշակ։ Ռոպա ասված չկա։ Ես իմ արև էս մեր հյուրանոցը որ եկանք, առաջի օրը մտանք լիֆտը, ես ասում եմ, արա, էս ինչ քրտինքի հոտ է, դաժե գիտեի իմ վրայից է, թե Ռոբի վրից է գալի։ Բայց հետո երկրորդ օրը մտանք էլի, հետո եսի որ գնացինք կերանք, բերինք տուն։ Ես տունն եմ առնում խայտառակ հոտը, հետո ճոգեցի, որ սրա հոտն է։ Մի քիչ ուղեղը, երևի իմ ուղեղն է ձևափոխում, ես չգիտեմ, բայց քրտինքի համ է գա։ Համ չէ։ Քրտինքի հոտ է գալի, ուժեղ քրտինքի հոտ։ Բայց համը, հա, Ռոբը գիժ է, պաշկով առնում եմ մի 10 հատ, գնում ենք, հասնում ենք տուն, մինչև փոխվում եմ, մինչև բաղնիքից դուրս եմ գալի, որ ուտեմ, արդեն չկա, Ռոբը խեղդել է սա մենակով։ 本次航班全程禁止使用充电宝，请勿将充电宝等锂电池、移动电源放置在行李架内。感谢您的配合。Ladies and gentlemen, this is Flash Flight. Գնացինք։